Մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացությունը հորդորում է նաև զերծ մնալ վերադարձած անձանց անունները կամ լուսանկարները հրապարակելուց և շրջանառելուց։ Այս թեման քննարկենք նաև եվրոպական դատարանում գերիների իրավունքները ներկայացնող իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանի հետ, ով մեզ միացել է հեռավար։ Շնորհակալություն Սիրանուշ մեզ միանալու համար։ Դուք կարծեմ, թե արդեն տեսակցել եք տղաների հետ և ինչ տպավորություններ ունեք։ Դեռևս չենք տեսակցել, հաշվի ենք առնում հոգեբանական և առողջական վիճակը, այս պահին կարևորել ենք հրատապուժ զնությունների իրականացումը, որպեսզի ամբողջական տեղեկատվություն ստանանք վերջիններիս առողջական վիճակի հետ կապված, չպետք է մոռանանք, որ մենք նաև հիմնական գանգատներ ենք ներկայացնում, որտեղ առաջադրված խնդիրներից մեկը վերաբերվում է հենց վատ վերաբերմունքին և խոշտանգումներին, ուստի այս տեղեկատվությունը մեզ համար հույժ կարևոր է։ Ինչ վերաբերվում է հանդիպումներին, մենք դա նախատեսում ենք իրականացնել առաջիկա օրերի ընթացքում, իհարկե միջնորդավորված կերպով կապի մեջ ենք եղել ընտանիքի անդամների հետ և որոշակի տեղեկությունների տիրապետում ենք։ Այդ տեղեկություններից որոնք, որ կարելի է հրապարակել այս պահին, կարող եք որևէ մանրամասն ներկայացնել։ Այս պահին մանրամասներ ներկայացնել չենք կարող, աշխատանքները ավարտելուց հետո, նաև մեր կողմից ներկայացվող անձանց հետ խորհրդակցելուց հետո կորոշվի այն տեղեկատվության այն սահմանաչափը, որը չի վնասի վերջիններիս օրինական շահերին, և մենք անպայման կտեղեկացնենք հանրությանը։ Շնորհակալություն, այս պահին տեղեկությունը հետևյալն է, որ 44 հոգի է վերադարձել Հայաստան։ Ընդհանուր առմամբ քանի հոգու մասին տեղեկություն կար և արդյոք տեղեկություններ կան այն մասին, թե որ քանի հոգի է մնացել այնտեղ։ Նախ նշեմ, որ 44 հոգի վերադարձել է 3, սակայն սա ամբողջական տվյալ չէ, չմոռանանք, որ մի որոշ ժամանակ առաջ նաև վերադարձվել են 3 այլ քաղաքացիական անձինք, և նաև տարեցկին էր սկզբում դիակների փոխանակման հետ մեկտեղ վերադարձվել, ուստի այս պահին վերադարձվածների թվականակը 48-ն է, և այս թվականակի մեջ պետք է մոռանանք նաև Կարեն Սարդարյանին։ Ինչ վերաբերվում է դեռևս գերեվարման մեջ գտնվող անձանց, դրանց թվականակը ըստ մեր տեղեկությունների մոտ 5 տասնյակն է, այս 5 տասնյակի վերաբերյալ մենք ունենք անհերքելի ապացույցներ, փաստեր, որոնք խոսում են գերեվարման օգտին, թեև որոշ դեպքեր դեռևս պաշտոնապես հաստատված չեն Ադրբեջանի կողմից, սակայն փաստերը խոսում են հոգուտ գերեվարման, նաև շարունակում ենք այս ուղղությամբ աշխատանքները, չմոռանանք, որ հրադադարի համաձայնությունից հետո ևս եղել են գերեվարման դեպքեր, վերջին դրվագը, որ արձանագրված է, դեկտեմբերին է տեղի ունեցել, մենք այստեղ ունենք խումբ մոտ 1 տասնյակ անձինք, որոնց շահերի պաշտպանությունը ևս հանձնարել ենք, և այս պահին աշխատում ենք այդ ուղղությամբ, որպեսզի եվրոպական դատարանը անհապաղ միջոցներ կիրառվի նաև նոր գերեվարված անձանց նկատմամբ։ Նրանց հետ կապը կորել էր, բայց արդյոք հաստատված է նրանց գերեվարման փաստը։ Այո, մենք ունենք արդեն նույնականացված անձինք լուսանկարով և նաև հեռախոսային կապով և գերեվարման հանգամանքը համարում ենք հաստատված։ Տեղեկությունները այնպիսին էին, որ փաստորեն վերադարձվել են այն մարդիկ, ում մասին Կարմիր Խաչը տեղեկություններ ուներ և հաստատված տվյալներն էին։ Արդյոք Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն մակելիություն ունի բոլոր տեղերում գտնվողներին, այսինքն արդյոք կարող էին կտեղեկություն ունենալ Ադրբեջանի բոլոր տեղերում պահվող գերիների կամ ռազմագերիների մասին։ Նախ նշեմ, որ իրականում կան դեպքեր, երբ Կարմիր Խաչը այցելել է, հաստատել է դեպքը, սակայն փոխանակվող անձանց շրջանակում այս գերեվարված անձինք ներառված չեն եղել։ Երկրորդ մասով պատասխանեմ, որ Կարմիր Խաչի գործունեությունը մեծապես կախված է պետության համագործակցելու պատրաստակամությունից և անարգել մուտք ապահովում է այն վայրեր, որտեղ համաձայնություն է տալիս պետությունը։ Իհարկե կան թաքնված, չբացահայտված վայրեր, որտեղ պահվում և կարող են պահվել հայ գերեվարված անձինք, սակայն այս տեղեկատվությունը հասանելի չլինի Կարմիր
Արխաչի միջազգային կոմիտեին եւ միջազգային պրակտիկայում էլ եղել են բազում դեպքեր, երբ չբացահայտված, չհաստատված գերեվարման մեծականակ դեպքեր են արձանագրվել։ Եվրոպական դատարանը 26 հոգու հետ կապված միջանկյալ միջոց կիրառելու որոշում կայացրեց։ Արդյոք Ադրբեջանը կատարեց իր պարտավորությունները։ Նշեմ, որ 26 չէ, այլ բոլոր անձանց նկատմամբ է կիրառել։ Այս պահին մեր գործերի մասով կարող եմ ասել 60 անձանց կապակցությամբ դա կիրառվել է։ Կյանքի անձեռնմխելիության պաշտպանության տեսանկյունից քանի դեռ արձանագրված մահեր չունենք, որտեղ փորձաքննությունները կհաստատեն բռնի մահվան հանգամանքը, մենք չենք կարող պնդել, որ կյանքը պաշտպանված չի եղել։ Իհարկե, անհապաղ միջոց կիրառելու զուգընթաց դատարանը պահանջել է տեղեկատվություն գերեվարված անձանց պահման պայմանների եւ առողջական վիճակի վերաբերյալ։ Ադրբեջանական կառավարությունը ներկայացրել է նախնական տեղեկատվություն, որը ամբողջական չէ եւ փաստաթղթավորված չէ։ Այստեղ հիմնականում ներկայացվում են պնդումներ, սակայն լուսանկարները եւ բժշկական փաստաթղթերը բացակայում են, ուստի եվրոպական դատարանը պահանջել է, որպեսզի տրամադրվի փաստաթղթավորված տեղեկություններ։ Նաև այս պահին չնույնականացման պատճառաբանությամբ կառավարությունը տեղեկատվություն չի տրամադրել բոլոր հայ գերեվարված անձանց առաջությամբ։ Իհարկե, այս կապակցությամբ դեռևս դատարանը պահանջում եւ սպասում է նոր տեղեկատվության։ Արդյոք վերադարձից հետո իրավական նոր գործընթացներ սպասվում են։ Եվ ինչ կլինի։ Անխուսափելիորեն մենք այս պահին անհապաղ միջոցների խնդրանքներ ենք ներկայացրել, որը միջանկյալ խնդիրներ է լուծում, սակայն մեր գործընթացների հետևում կան մարդու իրավունքների վերաբերյալ այլ լրջագույն խախտումներ, եւ որոնք պետք է ներկայացվեն եւ հիմնավորվեն հիմնական գանգատներում։ Մենք այս պահին ունենք ներկայացրած 10-ին մոտ, 10-ից մի փոքր ավել վերջնական գանգատներ, մնացյալ անձանց մասով դրանք գտնվում են նախապատրաստական փուլում։ Մենք պետք է հանդիպենք մեր վստահորդների հետ, հասկանանք տեղեկատվություն, խորացնենք տեղեկատվությունը իրենց պահման հանգամանքների վերաբերյալ եւ ավելի հիմնավոր կերպով ներկայացնենք փաստարկներ անմարդկային վերաբերմունքի եւ խոշտանգումների առնչությամբ։ Իհարկե, կան նաեւ իրավունքի այլ խախտումներ, մասնավորապես ընտանիքների անձնական կյանքի միջամտության տեսանկյունից մենք որոշ դեպքերում արձանագրել ենք նաեւ խոսքի ազատության իրավունքի խախտումներ, որտեղ հարկադրվել է ներկայացնել արտահայտություններ, որոնք բխել են ադրբեջանական քարոշչությունից։ Այս բոլոր անձինք նաև ենթարկվել են խտրականության ազգային հիմքով եւ որևէ պաշտպանության միջոցներ չեն ունեցել։ Այս խնդիրները ներկայացվելու են եւ նաեւ կարևորում ենք բարոյական եւ նյութական վնասների փոխհատուցման խնդիրը, հաշվի առնելով, որ որոշ հետևանքներ կարող են երկարաժամկետ ազդեցություն թողնել հայ գերեվարված անձանց կյանքի եւ ճակատագրի վրա։ Փոխանակումը կատարվել է բոլորը բոլորի դիմաց ձևաչափով, բայց այստեղ փաստորեն Ադրբեջան վերադարձվեցին նաև երկու դիվերսանտները, ովքեր բանդարկված էին կոնկրետ քրեական հանցագործություն կատարելու համար։ Արդյոք նրանք մտնում են այդ բոլորը բոլորի մեջ, այդ սկզբունքի մեջ։ Դասական առումով հանցագործությունների համար դատապարտված անձինք չեն ներառնվում հայրենիք վերադարձնելու հումանիտար, հա, պարտականության, պետությունների պարտականության շրջանակում, բայց սա կանխատեսելի էր, քանի որ քաղաքական հայտարարության տեքստում մենք տեսնում ենք գերեվարված անձինք եւ կալանավորված այլ անձինք, ըստ էության սրատակ հենց կողմերը նկատի են ունեցել
տարբեր ժամանակահատվածներում իրենց իշխանությունների ներքո հայտնված անձինք, այդ թվում հանցագործներ։ Իհարկե, հանցագործների հանձնումը պետք է տեղի ունենա այլ միջազգային պարտավորությունների շրջանակներում։ Իրենք կարող են վերադարձվել քաղաքացիության երկիր, բայց պատիժը կրելու պայմանով, եթե պատժի կրման գործընթացը խափանվում է եւ այս անձինք վայելում են անպատժելիություն, մենք կունենանք իրավական խնդիրներ հայտ ուժողների կյանքի իրավունքի պաշտպանության տեսանկյունից, չպետք է մոռանանք, որ առնվազն երկու անձի կյանքի դեմ ոտնձգություն է եղել, ովքեր մահացել են, եւ կա օրինական ուժի մեջ մտած չբեկանված դատական ակտ, որը սահմանել է պատիժ։ Ուստի այս պատիժը պետք է ի կատարածվի, եթե այլ հանգամանքներում չապահովի պատժի անխուսափելիությունը և ազատվեն, այստեղ մենք հետամուտ ենք լինելու նաև հայ զոհերի պաշտպանությանը։ Շնորհակալություն, Սիրանուշ։